Ժամը 17-ն է, եթերում ազատ լուրերն է, տաղավարում աշխատում է Լուսինե Զարայլյանը, բարևձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն կրթական բարեփոխումների օրակարգի և ընթացքի վերաբերյալ։ Քննարկվել են կրթության ոլորտի ռազմավարության մշակմանը և այդ համատեքստում բարձրագույն մասնագիտական կրթության և հանրակրթության բարեփոխումներին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է արվել բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծով առաջարկվող կարգավորումներին, ներկայացվել է մասնագիտական կրթության ռեֆորմի ընթացքը, քննարկվել են հանրակրթության բնագավառում արդեն իսկ մեկնարկած աշխատանքները։ Պետն ընդգծել է, որ կրթության ոլորտի բարեփոխումը կառավարության առաջնահերթություններից է և այս բնագավառում պետք է գնալ ռազմավարական լուծումների, ապահովելով հանրակրթություն, մասնագիտական կրթություն, բարձրագույն կրթություն շղթայի գործելույությունը։ Կառավարության ղեկավարը նշել է, որ պետք է ինտենսիվ շարունակել կրթության ռազմավարության վերաբերյալ աշխատանքային քննարկումները։ Շարունակվում է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի աշխատանքային այցը Հունաստան, արդեն կայացել է նրա հանդիպումները Հունաստանի վարչապետի, նախագահի, իսկ այնուհետև արտաքին գործերի նախարարի հետ։ Վերջինիս հետ հանդիպմանը անդրադարձ է կատարվել երկկողմ հարաբերություններին, Կովկասյան տարածաշրջանի վերջին զարգացումներին, նաև Ուկրաինայում իրադրությանը։ Հունաստանի արտգործնախարարությունից հայտնել են, որ կողմերը վերահաստատել են հույն հայկական բարեկամությունն ու ամուր պատմական կապերը, խոսել գործակցության մասին։ Հայաստանի և Հունաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև ստորագրվել է Եվրամիության հետ առնչվող հարցերի վերաբերյալ փոխմբռնման հուշագիր։ Միրզոյանը և Նիկոս Դանդիասը իրենց հանդիպման արդյունքներով հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։ Իսկ Մարսելի, Լիոնի և Փարիզի քաղաքապետների հրավերներով Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Երևանի գործընկեր քաղաքներում է։ Այս ընթացքում Հրաչյա Սարգսյանը կմասնակցի Երևան-Մարսել գործակցության 30-ամյակի նվիրված միջոցառումներին։ Լիոնում անցկացվող հայ-ֆրանսիական ապակենտրոնացված գործակցության 4-րդ համաժողովին, Աբիջանում կայանալիք կլիմայի հարցերով գագաթնաժողովին հանդիպումներ կունենա Մարսելի, Լիոնի և Փարիզի գործընկերների հետ։ Երևանյան պատվիրակության անդամները կայցել են նաև քաղաքային տնտեսության կառավարման կառույցներ։ Հայաստանի վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի ուղեկցությամբ ժամանել է Ֆրանսիա։ Վարչապետի տիկինը Նիցայում մասնակցել է Պարսամյան վարժարանի 35-ամյակի հանդիսությանը։ Այս ընթացքում Աննա Հակոբյանը պաշտոնական հանդիպումներ և քննարկումներ է ունենալու ոչ միայն Նիցայում, այլև Մոնակոյում և Կանում։ Ֆրանսիա կատարած այցի ընթացքում վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի ուղեկցությամբ հյուրընկալվել է Նիցայի Պարսամյան մշակութային համալիրում։ Վարչապետի տիկինը համալիրի կառավարման խորհրդի նախագահ Գիրգոր Աժդերհանյանի ուղեկցությամբ շրջայց է կատարել վարժարանում ծանոթացել դպրոցի հիմնադրման պատմությանը կարևոր իրադարձություններին և ավանդույթներին։ 85 աշակերտ ունեցող Պարսամյան դպրոցը տոնում է հիմնադրման 35-ամյակը։ Համալիրի ղեկավարի խոսքով դպրոցը թեև ունի ֆրանսիական հանրակրթական դպրոցի գրանցում, սակայն դասավանդման ծրագրում պահպանել է հայերենի ամբողջական բաղադրիչը։ Գործում է նաև երգչախումբ, թատրոն և ժողովրդական պարի համույթ։ Աննա Հակոբյանը շնորհավորելով դպրոցի 35-ամյակի կապակցությամբ ընդգծել է, որ եղբայրական Ֆրանսիայի հայ համայնքը իր հարուստ պատմությամբ ու ժառանգությամբ ֆրանսիական հասարակության մեջ ունեցած բարձր հեղինակությամբ Սփյուռքի կարևորագույն համայնքներից մեկն է։ Համայնք, որը հայրենիքի կողքին է եղել բոլոր ծանր իրավիճակներում, սկսած բարեգործական նախաձեռնություններից, մինչև քաղաքական, դիվանագիտական պայքար, մասնագիտական աջակցություն, ներդրումներ և այլն։ Իրավամբ ֆրանսահայությունն ամուր սյուներով է կապված Հայաստանին և Արցախին։ Հեռացված չէ իր ինքնությունից, ազգային դիմագծից, հայրենի լեզվից, և Նիցայի հայ համայնքն իր հայանպաստ գործունեությամբ գալիս է վերահաստատելու իմ այս խոսքերի ճշմարտացիությունը։ Վարչապետի տիկինը կարևոր է համարել նաև փաստը, որ Սփյուռքի հայկական դպրոցների առաջին համագումարը տեղի է ունեցել Պարսամյան դպրոցում։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի նախագահությամբ գումարվել է ազգային ժողովի խորհրդի արտահերթ նիստորակարգում 6 հարց է, որոնցից 3-ը վճռաբեկ դատարանի վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրված 3 թեկնածուների ընտրությունն է։ Քննարկում ենք վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուի ընտրության հարցը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 166-րդ հոդվածի 3-րդ մասի և
ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 143-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն բարձրագույն դատական խորհուրդը Վճռաբեկ դատարանի վարչական պալատի դատավորի թափուրտեղի համար առաջադրել է Հրաչ Այվազյանի, Արտակ Զեյնալյանի և Լիանա Հակոբյանի թեկնածությունները։ Ներկայացված 3 թեկնածուների թվից ազգային ժողովը պետք է ընտրի Վճռաբեկ դատարանի վարչական պալատի դատավորի թեկնածու։ Իշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածի սահմանված կարգով։ Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու Հրաչ Այվազյանը ներկայացրել է բարձրագույն դատական խորհրդի անդամ Դավիթ Խաչատրյանը, քանի որ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջահանգիրյանը հոսպիտալացվել է և հետազոտման փուլում է, բժիշկները կորոշեն, թե ըստ անհրաժեշտության երբ կվիրահատեն։ Այսպիսով Խաչատրյանը ժամանակավորապես փոխարինում է Ջահանգիրյանին։ Հայաստանի Հանրապետությունում դատական բարեփոխումներ իրականացնելու շրջանակներում Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու արդյունքում դեռևս նախորդ տարի ավելացվել է Վճռաբեկ դատարանի պալատների թիվը և ըստ այդմ այդ պալատներում դատավորների թափուր պաշտոններում դատավորների նշանակման անհրաժեշտություն է առաջացել։ Այս փոփոխությունն իր ուղիղ ազդեցությունն է ունենալու Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանվածության բարելավման գործում, քանի որ այն միտված է խթանելու դատարանների աշխատանքի արդյունավետության բարձրացմանը և նպաստելու է գործերի ողջամիտ ժամկետներում քննությանը։ Սահմանադրության ազգային ժողովի կանոնակարգ և Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքների համաձայն Վճռաբեկ դատարանի դատավորների թափուր պաշտոնների համալրում իրականացվում է հատուկ ընթացակարգով։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 133-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն քվեարկության արդյունքում բարձրագույն դատական խորհուրդը կազմում և հաստատում է Վճռաբեկ դատարանում դատավոր նշանակվելու համար առաջխաղացման ենթակա 3 դատավորների թեկնածուների ցուցակը և նրանց թեկնածությունները նրանց անձնական գործերի, իսկ թեկնածուների դատավոր չլինելու դեպքում նրանց կողմից ներկայացված և դրանց ստուգման արդյունքում ձեռք բերված փաստաթղթերի հետ ներկայացնում է ազգային ժողով Վճռաբեկ դատարանի դատավորի լիազորությունների ժամկետը լրանալու օրվանից 10-օրյա, իսկ այլ հիմքով պաշտոնը թափուր դառնալու դեպքում 1-ամսյա ժամկետում, ինչը և կատարվել է բարձրագույն դատական խորհրդի կողմից։ Վճռաբեկ դատարանի դատավորի առաջին թեկնածու Հրաչ Այվազյանը պատգամավորների հարցերին ի պատասխան անդրադարձել է Վճռաբեկ դատարանի դերին արդարդատության համակարգում, խոսել նաև ոլորտի խնդիրների մասին։ Վճռաբեկ դատարան օրենքով սահմանված իր լիազորությունների շրջանակում դատական ակտերը վերանայելու միջոցով ապահովում է օրենքների և այլ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը, վերացնում է արդարադատության իրականացման ընթացքում տարբերացյալ դատավորների կողմից, դատարանների կողմից մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար խախտումները։ Վճռաբեկ դատարանը, իրացնելով որպես արդարադատության բարձրագույն մարմին օրենքների և այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառության, մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար իրավունքների պահպանության գործառույթը, ըստ էության իրականացնում է սահմանադրությամբ և դատական օրենսգրքերով սահմանված իր առաքելությունը։ Այդուհանդերձ, առկա խնդիրներից կարելի է նշել դատարանների անհամաչափ ծանրաբեռնվածությունը և բողոքների ըստ էության քննության անորոշ ժամկետները։ Նշված խնդիրներն ըստիս հանգեցնում են նրան, որ դատարանների կողմից պատշաճ իրականացված արդարադատության արդյունքում հանրության մոտ այնուամենայնիվ կարող է դատական իշխանության և իրականացվող արդարադատության նկատմամբ հանգեցնել հանրային ընկալման անբավարար գնահատականի։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հերիքնաս Տիգրանյանը դատավորի թեկնածուին հարց է ուղել վարչական կարգով ակտերի բողոքարկման ինստիտուտի մասին։ Հրաչ Այվազյանի կարծիքով ճանապարհային ոստիկանության ակտերի մասով վարչական բողոքարկումների միջոցով վարչական դատարանում բեռը թեթևացել է։ Նախկինում արդեն իսկ կատարված փոփոխությունների արդյունքում ճանապարհային ոստիկանության կողմից կայացվող վարչական ակտերի հետ կապված ըստ էության օրենսդրական պահանջմը ցվեց պարտադիր վարչական բողոքարկում անցնելու մասով, որը ըստ էության որոշակի արդյունք տվել է և կոնկրետ ճանապարհային ոստիկանության ակտերի մասով վարչական դատարանում բեռը որոշակի առումով թեթևացել է։ Կարծում եմ, որ նաև մյուս վարչական մարմինների մասով կարելի է նմանատիպ մոտեցման արդյունքում դատարանի
ծանաբեռնվածությունը որոշակի օրենք թեթևացնել։ Դատավորի մյուս թեկնածուները ևս ներկայացվել են, ապա պատասխանել պատգամավորների հարցերին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը Վճռաբեկ դատարանի վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրված Լիաննա Հակոբյանից հետաքրքրվել է, թե ինչպես է դատավորների թվականակի սակավությունն ազդում արդար դատաքննության, գործի քննության ողջամիտ ժամկետի վրա և ինչ է առաջարկում թեկնածուն այս խնդրի լուծման համար։ Դատավորների թվականակի սակավությունը ազդում է արդար դատաքննության իրավունքի կարևորագույն տար հանդիսացող ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի վրա։ Հետևաբար, որպեսզի ունենանք որակյալ արդարադատություն և նաև ողջամիտ ժամկետում անձի իրավունքների պաշտպանության երաշխավորում, պետք է ըստ էության ծանրաբեռնվածությունը թոթափելու միջոցներ փնտրել ոչ թե այն թվականակի մեջ, որ այսօր կա, այլ փորձել թվականական լայնել։ Այլ թեմաների մասին հունիսի 21-ից 27-ը Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանն աշխատանքային այցով Ռուսաստանում էր, այս մասին հայտնում են Արցախի արտգործնախարարությունից։ Մոսկվայում և այլ քաղաքներում նա հանդիպումներ է ունեցել քաղաքական, տեղեկատվական, հասարակական, գիտակրթական շրջանակների, Ռուսաստանի հայ համայնքի և հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ։ Քննարկվել են տարածաշրջանում ստեղծված իրավիճակին հնարավոր զարգացումներին տարածաշրջանային աշխարհաքաղաքական գործընթացներում Արցախի դերին, Արցախյան հակամարտության կարգավորման հեռանկարներին, Արցախ Սփյուռք կապերի հետագա խորացման նարնչվող հարցեր։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Բաքվի գրասենյակի ցայցելել են Ադրբեջանում պահվող հայերին։ Հունիսին կայացած հերթական տեսակցության ընթացքում կոմիտեի ներկայացուցիչները օգնել են գերեվարված անձանց նամակների, հեռախոսազանգերի և տեսաուղերձների միջոցով կապ հաստատել իրենց ընտանիքների հետ։ Հիշեցնենք, Ադրբեջանը հաստատում է 38 անձի գերությունը։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը ուղերձ է տարածել հունիսի 26-ին նշվող խոշտանգման զոհերի աջակցության միջազգային օրվա արթիվ, նշելով, որ ադրբեջանական իշխանության ներկայացուցիչները խոշտանգումների ու անմարդկային վերաբերմունքի են ենթարկել ու ենթարկում Բաքվում պահվող հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Այս առումով միջազգային իրավակարգի կողմից ուշացած գնահատականը կամ դրա իսպառ բացակայությունը կրում է այլ կոնֆլիկտներում նման հանցանքները նորմալիզացնելու լրջագույն ռիսկ ցավ ուշացած հետևությունները արժենում են մարդկային կյանքեր ու խեղված ճակատագրեր։ Հայ Փոստին հանձնված ավստրալիական միություն ուղարկվող առաքանիում հայտնաբերվել է առանձնապես խոշոր չափերի ափյոն տեսակի թմրամիջոց, այս գործով ձերբակալվել է Իրանի քաղաքացի։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ծառայողների կողմից 2022 թվականի հունիսի 20-ին Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի BZ-ի կողմից Հայ Փոստ փակբաժնետիրական ընկերությանը հանձնված ավստրալիական միություն ուղարկվող առաքանիում հայտնաբերվել է ստվարաթղթե արկղի սնամեջ կողային հատվածներում թաքնված առանձնապես խոշոր չափերի 3025.76 գրամ քաշով ափյոն տեսակի թմրամիջոց։ Թմրամիջոցների մաքսանենգության փորձի և իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում նույն օրը BZ-ն հայտնաբերվել է հայ-իրանական սահմանի Մեղրի սահմանային անցակետում և ձերբակալվել։ Պարզվել է, որ վերջինս նախնական համաձայնության գալով Իրանի Իսլամական Հանրապետության մեկ այլ քաղաքացու հետ փորձել են իրենց մոտ ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերով ափյոն տեսակի թմրամիջոցը 25 ճանապարհով արտահանել Հայաստանի Հանրապետությունից, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին չեն հասցրել, քանի որ հանցագործության դեպքը բացահայտվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։ BZ-ին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական գործի շրջանակներում ձեռնարկվում են անհրաժեշտ քննչական և դատավարական գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև հանցավոր սխեմայում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և նրանց հանցավոր մտադրությունների իրագործումը խափանելու ուղղությամբ։ Նախազգուշացում, թմրամիջոցների առանձնապես խոշոր չափերով մաքսանենգության համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված է մինչև 12 տարի ժամկետով ազատազրկում։
Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 1918 թվականից հետո առաջին անգամ Ռուսաստանում դեֆոլտ է տեղի ունեցել միջազգային հեղինակավոր Բլումերգ պարբերականի հաղորդմամբ։ Դեֆոլտն այրայժմ խորհրդանշական է, միևնույն ժամանակ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը հայտնել է, որ Մոսկվան կարող է սպասարկել իր պարտքերը։ Ռուսաստանի շուրջ ստեղծված ֆինանսական աղմուկին զուգահեռ Գերմանիայում մեկնարկել է մեծ յոթնյակի երկրների գագաթնաժողովը։ Լույս երկու շաբթի գիշերը լրացել է Ռուսաստանի կողմից արտաքին պարտքի մոտ 100 միլիոն դոլարի վճարման արտոնյալ ժամկետը, և այդ վերջնաժամկետը պաշտոնապես համարվում է դեֆոլտ։ Այս մասին հաղորդել է Bloomberg-ը։ Գործակալությունը նշում է, որ այս դեֆոլտը, որը առաջինն էր 1918 թվականից ի վեր, արևմտյան կոշտ պատժամիջոցների գագաթնակետն էր, որոնք փակել են օտարերկրյա վարկատուներին վճարումների ուղիները։ Bloomberg-ի տվյալով սա երկրի տնտեսական, ֆինանսական և քաղաքական վտարյալի, այսպես ասած, իզգոյի արագ վերափոխման նշան է, քանի որ Ռուսաստանի կենտրոնական բանկի աշխատային պահուստները սառեցված են, իսկ խոշորագույն բանկերը կտրված են համաշխարհային ֆինանսական համակարգից։ Bloomberg-ը սակայն ընդգծել է, որ դեֆոլտը մինչև այժմ հիմնականում խորհրդանշական է և քիչ նշանակություն ունի ռուսների համար։ Ռուսաստանի ֆինանսների նախարարը ֆարս է անվանել այս դեպքում դեֆոլտ տերմինի օգտագործումը։ Ավելի վաղ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը հայտնել էր, որ Ռուսաստանն ունի միջոցներ ցանկացած հաշիվներ ծածկելու համար։ Մոսկվան հայտարարել է, որ իր չմարված սուվերեն պարտքը մոտ 40 միլիարդ դոլարը կսպասարկի ռուբլով, քանի որ արևմուտքն արհեստականորեն է ստեղծել արտաժույտի ներկայիս իրավիճակը։ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը հայտարարել է նաև, որ իր պարտավորությունները կատարել է ամբողջությամբ։ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունն անցնում է նաև եվրոպարտատոմսերով վճարումների նոր ընթացակարգին, որը սահմանվել է Ռուսաստանի նախագահի հունիսի 22-ի հրամանագրով։ Միևնույն ժամանակ Գերմանիայում մեկնարկած G7-ի գագաթնաժողովից առաջ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ հանդիպմանը հիշեցրել է Ռուսաստանին դիմակայելու համար արևմուտքի միասնության պահպանման կարևորությունը։ «Մենք պետք է միասնական մնանք», ասել է Միացյալ Նահանգների նախագահը։ Բայդենի խոսքով Մոսկվան հույս ուներ, որ արևմտյան երկրները չեն կարողանա խուսափել տարաձայնություններից, սակայն դա չի եղել և չի լինելու», նշել է Միացյալ Նահանգների նախագահը։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մամուլի քարտուղարը պարզաբանել է, թե Թուրքիան ինչու չի միանում Ռուսաստանի դաշնության դեմ պատժամիջոցներին։ Նրա խոսքով դա բխում է Թուրքիայի տնտեսական շահերից և ռուսական էներգակիրներից կախվածությունից։ Նա նշել է, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները կհարվածեն առաջին հերթին թուրքական տնտեսությանը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ուկրաինական զորքերը դուրս են եկել երկրի արևելյան Սևերոդոնեցք քաղաքից և ճանապարհ բացել ռուսական զորքերի համար։ Հաղորդվում է, որ Ռուսաստանը գրավել է Սևերոդոնեցքը և ճանապարհ բացել դեպի Լիսիչանսկ։ Միացյալ Նահանգների նախագահը ստորագրել է Կոնգրեսի կողմից անցած ուրբաթ ընդունված զենքի վերահսկման օրենքը։ Ջո Բայդենը հայտարարել է, որ այն ամբողջական օրենքը չէ, բայց այն ներառում է միջոցներ, որոնք կյանքեր կփրկեն։ Երբ Եվրամիության անդամ երկրներն ազդարարեցին, որ Վրաստանը պետք է մի շարք կարևոր ներքին բարեփոխումներ իրականացնի դաշինքի թեկնածուի կարգավիճակ ստանալու համար, երկրի մայրաքաղաքում ցույցերի դուրս եկան հազարավոր մարդիկ։ Հանրահավաքի ներկաները ճնշում են գործադրել իշխող կուսակցության վրա, ցուցադրելով վրացական և եվրոպական դրոշները։ Ամիսներ տևած խիստ սահմանափակումներից հետո Չինաստանի ամենաբազմամարդ քաղաքը Շանհայը կրկին սկսում է բնականոն կյանքին վերադառնալ։ Քաղաքում վերջին օրերին COVID-19-ի ոչ մի դեպք չի արձանագրվել։ Շանհայը մարտից գտնվում է խիստ սահմանափակումների մեջ Օմիկրոն տարբերակի հետ կապված բռնկման պատճառով։ Հարավային Աֆրիկայի արևելյան Լոնդոն քաղաքի բարերից մեկում ոստիկանությունն ավելի քան 20 երիտասարդի մահացած է գտել։ Նրանցից ոմանք դեռահասներ են եղել։ Դեպքի մանրամասները դեռ հայտնի չեն, տեղի ոստիկանությունը հետաքննություն է սկսել։ Միացյալ Նահանգների տիեզերական գործակալությունը NASA-ն այս կիրակի պատմական հրթիռային արձակում է կատարել Ավստրալիայի բազայից դեպի տիեզերք։ Գործակալությունը նշում է, որ սա առաջին կոմերցիոն բազան է երկրից դուրս։ Առնվազն 18 փախստական է մահացել իսպանական Մելիլիա տարածք մուտք գործելու զանգվածային փորձի ժամանակ։ Նրանցից ավելի քան 70-ը վիրավոր է, որից 13-ը ծանր։ Մոտ 2000 տղամարդկանցից 139-ին է հաջողվել անցնել իսպանական սահմանը։
Ecuadorum nafte arțiunahanume care au datarețvel iercorit, iete iercușa pacharunakvoh bohochitui țere centatven. Ais masin haitele harafain americai han rapetuțian energetica iefankerina hararuțiune. Ast vori nafte arțiunahanume critica can macarta chivrei. Șurgi iercușa pacharunakvoh tui țere hing martuchian kenhalel. Țuțararneri himna campa hancinerne nevazețnel benzini gânere ieva pahovel, ca racatinerii ambatanguțiune hanța voluțiana cifonin. Bohochitui țere nu rexvum în iercri mecani ușor mai rugineri pacmampu ancarcuțiunerov. Șapatoră congresă că cânarchi Guillermo Lassoi impeachmenti harță. Columbiai Tolima Nahangum Tleri Mrtavaskov avantakan toni jamanak plusvelen handisatesnerov tribunanere. Ըստ նախնական տեղեկությունների միջադեպի հետևանքով զոհվել է առնվազն 2 մարդ եւս 60-ը վիրավորվել են, սակայն հնարավոր է տուժածների թիվը հասնի 500-ի։ Միջադեպի մասին պաշտոնական տեղեկություն դեռ չի ստացվել, սակայն միջադեպի հետևանքով հրաπαրակից կատաղած ցուլը փախել է։ Բնակավայրի փողոցներում խոճապ է առաջացել։ Տեղեկացնենք նաև, որ Ստեփան Ցմինդալ Լարս ավտոճանապարհը քարաթափման վտանգի պատճառով փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վրաստանը և Ռուսաստանը իրար միացնող ճանապարհը կվերականգնվի 7-ից 10 օրվա ընթացքում, այս մասին հայտնել են Վրաստանի ավտոմոբիլային ճանապարհների դեպարտամենտից։ Նշենք, որ ճանապարհը վնասվել է հեղեղներից ու սողանքից։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, հետևեք Ազատ լուրերի հիմնական թողարկմանը ևս առայժմ։